բավականին պարզ է, էլի, ձեր մասնակցությունը շատ կարևոր է ու շատ պարտադիր է։ Նաև այս բանի ուղիղ եթերն էլ կարաք պարտաժանեք, որ մարդիկ տեսնեն ու հավաքվեն։ Վալա, ուրեմն մի հատ ուզում եմ տեսնեմ ժխտականից ինչ եք հիշում։ Հիշում եք նախադասությունը ոնց էինք ժխտում։ Ոնց ենք ժխտական նախադասությունը վաճիղ կազմում։ Ոնց ենք կազմում ժխտական նախադասություն։ Ես հիմա ձեզ մի հատ մի հատ ուղիղ աֆիրմատիվ նախադասություն ասեմ, ուղիղ նախադասություն ասեմ, ու դուք դա դարձրեք գրեք տակը ժխտականով, հա, եթե կարելի է։ Օրինակ, je vais à l'école։ Մի հատ այդ նախադասությունը խնդրում եմ գրեք ժխտականով։ Je vais à l'école։ Դրա ժխտականը գրեք։ Ես դպրոց չեմ գնում։ Je vais à l'école եւ չեմ գնում դպրոց, je ne vais ասում էի արդեն։ Գրեք տեսնեմ։ Այն ունեն ինձ ուղարկել է իր տնային հանձնարարությունը, բարև նույն ջան, ապրես։ Շնորհակալություն, որ ուղարկել ես տնայինդ։ Ապրես Ժասմին ջան։ Ժասմին առաջին հարակարակ գրեց, ապրի Ժասմինը։ Մկրտչյան, bonjour, բարև նույն ջան։ Je ne vais pas à l'école, parfait. Թամարա ջան, բայիդ ուշադրություն դարձրու, բայիդ ճիշտ չես գրել։ Շամամ մկրտչյան ճիշտ ես գրել, ապրես։ Շողիկ Կոլոյան, Շողիկ ջան, վեի վերջում, je ne vais pas à l'école, վեի վերջում էս կա։ Այդ էլ, allez, j'attends։ Սպասում եմ, je ne vais pas à l'école, ապրես, Անի ջան, c'est bien։ Մեզ կոկ, je ne vais pas à l'école, Մարին, je ne vais pas à l'école, c'est très bien, ապրես, ճիշտ է Թամարա ջան։ Ասատրյան, je ne vais pas à l'école, c'est très bien։ Allez, encore։ Թամարան միացավ մեզ, բարև Թամարա ջան։ Թամարա ջան նոր միացար, մի հատ գրի ես գնում եմ դպրոցը, je vais à l'école նախադասությունը ժխտականով, շուշուտ գրի։ Je ne vais pas à l'école, ապրես Նոնե ջան, շատ ճիշտ է։ Դե մի հատ այդ ժխտականն էլ գրի, Թամարա ջան, սպասում եմ, հազար բարի քեզ։ Լիան, ապրես Լիա ջան, je ne vais pas à l'école, c'est très bien։ Ապրի Լիան։ Արուսիկը մեզ միացավ Չիրինգարյան։ Հուսով եմ աշխատանքի չեք, կարող եք մասնակցել։ Okay, bon, հիմա նայեք։ Ես ժխտականի մեջ մի հատ բան եմ ուզում ավելացնեմ, մի հատ բան եմ ուզում ասեմ բոլորին։ Ուրեմն տեսեք, ժխտական նախադասության մեջ, երբ որ մենք ունենք ինչ-որ մի իր, quelque chose, ինչ-որ մի իր, ինչ-որ մի գոյական, դրա ժխտականը, դա ժխտելու դեպքում կարող ենք ուղղակի ասենք rien։ Օրինակի համար, տեսեք, նայեք, նույն նախադասությունն է, տեսեք, je mange une pomme, չէ, սովորական նախադասությունն է, կարող ենք երկու ձևել նախադասությունը արտասանել, կարող ենք ասել, je ne mange pas de pomme, որովհետև գիտենք, չէ, որ une, den, d'une ժխտականում դառնում են դ, դա արդեն գիտենք, ասում ենք, je ne mange pas de pomme, կամ էլ կարող ենք ուղղակի ասել je ne mange rien, ես ոչինչ չեմ ուտում, այսինքն երբ որ ունենք իր, quelque chose, գոյական, այդ quelque chose-ը կարող ենք ժխտականում կարող է դառնալ rien, դա պարտադիր չի, որ ասենք անմիջապես այդ նախադասությունը միշտ դառնա rien-ով, դա պարտադիր պայման չի, կարող ենք ասել եւ je ne mange pas de pomme, կամ je ne mange rien, ես ոչինչ չեմ ուտում։ Այդ դեպքում արդեն ոնց որ ընդհանրացնում ենք, պատկերացրեցիք, արդեն ոնց որ ավելի գլոբալ ընդհանրացնում ենք։ Կամ, եթե մենք խոսում ենք ինչ-որ մեկի մասին, օրինակ, ասենք, tu as vu Pierre,
tu as vu Pierre, դու տեսել ես Pierre-ին, հարցականի մասին չեմ խոսում, խոսում եմ ուղիղ affirmative նախադասության մասին, tu as vu Pierre, դու տեսել ես Pierre-ին, ժխտականի դեպքում կարող ենք ասել, tu n'as pas vu Pierre, դու Pierre-ին չես տեսել, կամ կարող ենք ասել, tu n'as vu personne. Ոչ ոքի չես տեսել, այսինքն այդ ժխտականի մեջ պերսոն ոչ ոք կարող ենք օգտագործել, լավ, դա նորից եմ ասում, պարտադիր չի, որ մենք պարտադիր ասենք օրինակ այդ նախադասության մեջ ժնևի պերսոն, երբ որ խոսքը ինչ-որ մեկի մասին է վերաբերվում, բայց կարող ենք դա օգտագործել, լավ, մի հատ էլ եմ օրինակ ասում, ասենք J'ai rencontré Simon. Yes, հանդիպել եմ Սիմոնին. Բարև Ժեներա ջան. J'ai rencontré Simon. Yes, հանդիպել եմ Սիմոնին. Je n'ai pas rencontré Simon. Yes, չեմ հանդիպել Սիմոնին. Je n'ai pas rencontré Simon. Չեմ հանդիպել. Այստեղ դեպքում էլ հիշեցինք, որ ժխտվում է առաջին բայը նախադասության մեջ, այդ կանոնը, որ սովորել էինք, թե չենք սովորել, չեմ հիշում, բայց եթե չենք սովորել, ուրեմն, եթե մենք ունենք երկու բայ, մերժվում է, ժխտվում է առաջին բայը, կամ կարող ենք օգտագործել je n'ai pas rencontré Simon-ի փոխարեն, կարող ենք ասել je n'ai rencontré personne. Ես չեմ հանդիպել ոչ ոքի, այս դեպքում բնականաբար պերսոնը գալիս է ամենավերջը նախադասության, այսինքն մեր երկու բայերն էլ ընկնում են այդ մերժման թակարդի մեջ, լավ, և մի հատ էլ բառ, այսինքն երկու բառ ենք այսօր սովորելու, toujours, միշտ, կամ դրա ժխտականը դառնում է jamais, երբեք, լավ, toujours, միշտ, je mange toujours à midi, ես ուտում եմ միշտ midi-ին, կեսօրին, je mange toujours à midi, ես ուտում եմ միշտ կեսօրին, ժխտականի դեպքում կարող ենք ասել je ne mange jamais à midi, այս դեպքում արդեն toujours-ը միշտ դառնում է jamais, այդտեղ ուշադրություն դարձրեք, եթե ունեք գրեմ, հիմա կգրեմ Ժեներա ջան, եթե մենք ունենք նախադասության մեջ toujours, ինքը միշտ դառնում է jamais, հիմա ես կոմենտերներում կգրեմ rien, personne, jamais բառերը, ուրեմն, հայ չպետք է բարձացնեի, ուրեմն, rien, հայերենում նշանակում է ոչ, rien, ոչինչ, personne, ոչ ոք, հայերենում դառնում է ոչ ոք, և toujours, պասեք, toujours, միշտ, սխալ եմ գրում, toujours, հողեցի, հայերենում դառնում է միշտ, և jamais, երբեք, հայերենում դառնում է, հայերենում ասում ենք երբեք, վալա, հայերենում դառավ երբեք, այստեղ արդյոք տեսնեմ Facebook-ի վրա կարող եմ գրել, չի լինում, նո չեմ կարող երևի Facebook-ին այդ կան դատեմ, որովհետև, վալա, այս այսպես, որտև այստեղը պատխի էլ չկա շատ, donc, voilà, ok,
On va mettre ça ici et espèce. Լավ, ուրեմն մի հատ եմ ասում։ Եթե մենք ունենք նախադասության մեջ իսկ հաճախ souvent հաճախն եք գրեմ souvent հաճախ Հանի ջան, ես էլ քո համար souvent հաճախ voilà մարմն էլ գրեց ուրեմն մի հատ եք կրկնենք, հա երբ որ մենք մեր նախադասության մեջ ունենք ինչ-որ մի բան, ինչ-որ մի իր գոյական ունենք, օրինակ, մի քիչ առաջ խնձորով բերեցի նախադասությունը, հիմա ասում եմ, ասենք գրիչով, j'ai un stylo, ժխտական դարձնելու դեպքում նախադասությունը, երբ որ մերժում մենք կարող ենք ասել, բարև Սոֆանա ջան, երբ որ ժխտում ենք նախադասությունը, մենք կարող ենք ասել, je n'ai rien, ոչինչ չունեմ, ոչինչ, կամ je n'ai pas de stylo, դա նորից եմ ասում, պարտադիր չի, միշտ չի, հաճախ չի, ոչ ճիշտ է, ոչ սխալ է, դա չկա այդպիսի բան, բայց երկրորդ տարբերակը ժխտական խոսելու համար, բացը ժխտական խոսելու համար, հա, եւ երբ որ մենք մեր նախադասության մեջ ունենք անձնավորություն, անձ, մարդ, օրինակ ասենք j'aime, ասենք, ma fille, ես սիրում եմ իմ աղջկա, կամ j'aime mon fils, ես սիրում եմ իմ տղային, ժխտական նախադասության մեջ կարող ենք ասել je n'aime personne, ոչ ոքի չեմ սիրում, personne, je n'aime personne, կարող ենք ասել, հնարավոր չի, բայց կարող ենք ասել, այսինքն կամ կարող ենք ասել je n'aime pas ma fille, չեմ սիրում աղջկաս, կամ կարող ենք ասել je n'aime personne, չեմ սիրում ոչ ոքի, ուղղակի տարբերությունը ասեմ ձեզ, բարև Մարիանա ջան, ուղղակի ասեմ տարբերությունը որն է այստեղ, rien-ի, personne-ի դեպքում մեր ժխտումը մի քիչ ավելի կոպիտ չասեմ, ավելի բանա, սենց կտրուկ է, ավելի սենց մի քիչ դաժանի նման է, էլի, ավելի սենց բանա մի քիչ վերջնական, որ կտրես այդ բանը, je n'aime rien, ոչ մի բան չեմ սիրում, je veux rien, ոչ մի բան չեմ ուզում, կարող ենք անգամ, ասեմ դες, ժխտական նախադասության մեջ նաև համադրել երկու ժխտականները, je n'aime plus rien, ես այլևս ոչինչ չեմ սիրում, այսինքն այս դեպքում, տեսեք, մեր plus-ն ու rien-ը երբ որ իրար կողքեն, ավելի կատեգորիկ ձևով ենք մերժում, ժխտում այդ տվյալ բան, այսինքն այլևս ոչինչ չեմ ուզում, je ne veux plus rien, ես այլևս ոչինչ չեմ ուզում, լավ, հիմա եկեք ես գրեմ այդ նախադասությունը, je ne veux plus rien, օրինակ, այլևս ոչինչ չեմ ուզում, je ne veux plus rien, այլևս ոչինչ չեմ ուզում, je ne veux plus rien, մենակ այստեղ սպասեք, ես մի հատ այս նախադասությունը գրեմ, je ne veux plus rien, որովհետև պետքա ինձանից խնդրել են, որ YouTube-ում կամ Instagram-ում մեկնաբանությունների մեջ միշտ այդ նախադասությունները կամ բառերը, որ սովորում են գրեն, դուքու պետք է հիշեմ, որ այդ նախադասությունները դուրս գրեմ, որ հետո կարողանամ, որտեվ ժամանակս ոնց որ չի ներում, էլի հետո որ նստեմ եկել վիդեոները հատ ամեն մեկը գրեթե մի ժամ տևում է, չեմ կարող հասցնում, որ լսեմ, բայց պիտի անպայման աշխատեմ անեմ։ Էդը տենց, էդի հասկացանք, պարզեր է դրանք, մի հատ խնդրում եմ ինձ, մի հատ խնդրում եմ ինձ բան արեք, բշբշտիկներ ուղարկեք, որ տեսնեմ հասկացակ թե չէ, կամ արդյոք կուզեիք մի բան, որ նորից բացատրեմ, ինչ-որ մի բան կար, որ մնաց անհասկան։ Okay, Մերի ջան, ապրես, okay, Անի ջան, Okay, donc դուք բացատրելու կարիք չունեք էլ, չեք ուզում, որ բացատրեմ, okay, Թամարա ջան, շատ լավ է, parfait, donc կարանք ուրեմն առաջ գնանք,
Առաջ գնանք։ Մի հատ էլ բան ասեմ ժողովրդական նախադասությունների հետ ու հարցական եք, սղլիկ անցում ենք կատարելու հարցական նախադասություններին, տեսեք։ Ուրեմն, ֆրանսերենում հարցական նախադասությունները, հիմա խոսում եմ ժողովրդական հարցական նախադասության մասին։ Օրինակ, tu ne manges pas cette pomme? Չես ուտում այս խնձորը։ Տեսեք, մի հատ էլ եմ ասում նախադասությունը, tu ne manges pas cette pomme. Դու չես ուտում այս խնձորը։ Գրում եմ։ Կամ եկեք mange pas cette pomme. Հարց. Tu ne manges pas cette pomme. Tu ne manges pas cette pomme. Հիմա ասեք, եթե դուք պատասխանելու լինեիք, արտասանության ձևն է փոխվում։ No, չէ, արտասանության ձևը չի փոխվում, Մերի ջան։ Ուղղակի ասում եմ հարցական նախադասություն։ Տեսեք, մենք ֆրանսերենում նախադասությունները բարև ջան, բարև Արմին ջան։ Ֆրանսերենում նախադասությունները հարցականի դեպքում կարանք վերջը նախադասության բարձրացնենք, հարցական նշան դնենք, կդառնա հարցական։ Tu ne manges pas cette pomme։ Տեսակ, բարձրացա վերև։ Tu ne manges pas cette pomme։ Դու չես ուտում այս խնձորը։ Ու նայեք այս խնձորը, այս եկավ մեր ցուցական դերանունը, որ ասում ենք set pomme, իքական սեռի է, տեսեք, այսինքն une pomme, իքական սեռի է։ Հիմա ինձ մի հատ գրեք, խնդրում եմ, այս դեպքում, եթե ես ձեզ հարցնում եմ, հիմա բոլորիդ հարցնում եմ, մի հատ խնձոր ունենք, չունեմ, ասում եմ, չեք ուտում այս խնձորը, ինչ կպատասխանեք ինձ, կամ այո պետք է ասեք, կամ ոչ պետք է ասեք, ոնց կպատասխանեք ինձ, այո ուտելու եմ, գրելու ձևին ուշադրություն չենք դարձնում, ոչինչ, էդի ոնց մեզ գոգ, ուրեմն ասեմ, je ne mange pas rien չես կարող ասել, Պանուղիենը չենք կարող դնել, կարաս plus դնես, je ne mange plus rien, կարող ես այդպես ասել, բայց ես ասում եմ պատասխանես, ասես այո, ուտում եմ այս խնձորը, oui, ուտելու եմ, si, je vais manger, անի ռադդ քաշի, non, je ne mange pas, ok, oui, je mange, oui, je ne mange pas, այսինքն այո չեմ ուտում, cette pomme, ok, non, je ne mange plus rien, ok, non, je ne mange, լավ, հիմա բացի նրանցից ովքեր գրել են oui, սխալ է, բացի նրանցից հիմա նրանք ովքեր գրել էին, որ գրում եք ջղայնանում եմ, հա, ճիշտ եք գրել, si je mange, bon, լավ ասեմ, ուրեմն տեսեք, չեմ ջղայնանում, հակառակ ուրախանում եմ, որ գիտեք, նայեք, ասեմ երեխեք ջան, ուրեմն երբ որ մենք ժխտական նախադասությանը պատասխանում ենք դրական, այդ դեպքում օգտագործում ենք si, si, լիաջան, ուշադիր եղի, տես, ժխտական նախադասության դեպքում, երբ որ մենք պատասխանում ենք դրական, այսինքն, չես ուտում ես խնձորը, այո, ուտում եմ, հա, ուտելու եմ, ոնց չեմ ուտելու, այո, ուտելու եմ, այդ ժամանակ, այդ դեպքում դիմացը դնում ենք si je mange, այո, ուտելու եմ, si je mange, այո, ուտում եմ, D'accord? Իսկ եթե բացասական եք պատասխանում, շատ ճիշտ էի գրել, non, je ne mange pas, չէ, չեմ ուտում։ Բարև Լալա ջան, մայրիկիմ։ Լավ։ Հասկացանք նախադասությունը ոնց է լինում։ Եթե ժխտական, հարցական նախադասություն ունենք, դրական պատասխանելու դեպքում օգտագործում ենք si-ն։ Si, je vais manger։ Այո, ուտելու եմ, այսինքն si-ն մեր հայերենի պատասխանման մնում է նույն այոն, si, այո, ես ուտելու եմ, si, je vais manger,
Այդ ցին կարանք երկու անգամ էլ իրար կողտնենք, ավելի սիրուն ու թույթիզ է լինում էլի մեկից։ Սի, je vais le manger։ Այո, ես այն ուտելու եմ։ Je vais la manger։ Ես այն ուտելու եմ։ Լավ, էս էսենց։ Հիմա, քանի որ խոսացինք, մանես եկավ, բարև մանջան։ Si je mange, այո նունե ջան, ապրես։ Հիմա նայեք։ Քանի որ խոսեցինք հարցական նախադասությունների մասին։ Ուրեմն հարցական նախադասությունները տենց մի ինձ թվում է si je mangerai si դեպքում երբեք futur simple չենք դնում լալա ջան երբեք sin ու ղն իրար չեն սիրում իրար հետ չունեն si դեպքում երբեք չենք դնում ուրեմն տեսեք հիմա խոսում ենք հարցական նախադասությունների դեպքում ալ մի բան ասեմ չգիտեմ ասել ես թե չէ որ երբ օգտագործում ենք personne jamais rien չենք դնում pas bah du coup en fait էդի անջան տենց բառացի չեմ ասել բայց ասեմ ես չգիտեմ երևի ասել ես չեմ լսել բացատրեցի սկզբում ասեցի որ մենք կարող ենք այդպես դնել կարող ենք plus օգտագործել բայց երբեք pas այսինքն Պան ինքը մեր ավանդական ժողտական մասնիկն է, որը այդ ժամեի պերսոնի ռիանի դեպքում չենք կարող օգտագործել, բայց par contre plus կարող ենք օգտագործել plus personne, plus jamais, plus rien, պան դառնում է plus կարող ենք օգտագործել, բայց պան երբեք։ Voilà։ Հիմա անցնեմ հարցական նախադասությունների։ Ուրեմն հարցական նախադասությունների մեջ մենք ունենք 7 նախդիրներ, կարելի ասել, որոնցով կարող ենք շատ հեշտ հարց տալ։ Դրանք են 7 հատ են իրանք ֆրանսերենում։ Բացի հարցական ձևերից, ուշադրություն։ Ունենք հարցական ձևեր, est-ce que, բայց մենք այսօր դրա մասին չենք խոսում։ Մենք այսօր խոսում ենք այն փոքրիկ բառերի մասին, որոնցով կարող ենք կազմել հարցական նախադասություն։ Լավ, դրանք են où, որտեղ, pourquoi, ինչու, quand, երբ, մոռացել էի հայերենը, comment, ինչպես, qui, ով, quoi, ինչ եւ combien, որքան։ Հիմա գրեմ դրանք։ Դրանքը գրեմ, որ դուք ունենաք ուրեմն ու եկեք սաղ մի անգամից գրեմ ու ձեզ հանգիստ թողեմ, որ կարողանաք արտագրեք լավ 2-3 հատ quand այս 3 արտագրեք, մինչև հաջորդ 3-ը կգա comment հաջորդ 4 լավ qui quoi եւ combien Voilà comment ուրեմն հարցականով հարցական նախադասություն կազմելու համար կարող ենք օգտագործել իհարկե տարբեր իմաստներ ուրեմն ու հիմա գնում ենք դիմացը թարգմանությունը որտեղ pourquoi ինչու quand երբ comment ինչպես qui ով quoi ինչ եւ combien որքան Հիմա եկեք կազմենք ուզում եք դրանցով նախադասություններ ես էլ իմ ժամացույցը չեմ կապել ու էլի չգիտեմ ժամը քանիսն է մեմ չնայած հələ շատ շուտ է Où est la gare Où est la gare որտեղ է կայարանը Où est la gare որտեղ է կայարանը Où est la gare որտեղ է կայարանը Գրեմ նախադասությունը թե c'est bon Ուզում եք գրեմ նախադասությունը Պասեք ես ինձ նշեմ նախադասությունը Où est la gare որտեղ է նախադասությունը Ժողովուրդ գրեմ այդ նախադասությունը թե լավ է մի հատ գրեք 8 կեսը մերսի մեզ գոք ջան
ուի վրա բութիկ չես դրել մանես ապրես հենա մանեն գրեց մենակ ուի վրա բութիկը այդ նշանը չի դրել ապրիլա լան գրելա ու էլա գյաղ վալա շատ լավ է հիմա հաջորդ նախադասությունը ու էլա գյաղ հարցական նշանը մի մոռացի Մինասյան ջան վերջում հաջորդ բառով մի հատ նախադասությունը ասենք pourquoi ապրի մեր մկրտչանը parfait pourquoi tu veux aller au cinéma pourquoi tu veux aller au cinéma ինչու ես ուզում գնալ կինոթատրոն pourquoi tu veux aller au cinéma ինչու ես ուզում գնալ կինոթատրոն pourquoi ինչու գրեմ այդ նախադասությունը հայ երևի որովհետև չնայ վուլուար բայը չեն կանցել եկեք ես վուլուարի պատճառով ես դա կգրեմ pourquoi tu après Maranouш ջան pourquoi tu veux aller au cinéma ճիշտ է մանե ջան չէ լալա ջան սխալ ես գրել pourquoi vous voulez au cinéma ինչու եք ուզում թատրոն չէ pourquoi tu veux aller au cinéma bon ok bah vous ça գրել ուրեմն ես էլ չեմ գրի oui c'est sur la table միջանցքում Hélène մի հատ ժամացույցս բերելի tu peux me ramener ma montre non la mienne non la mienne pourquoi je veux la tienne parce que je veux la mienne s'il te plaît merci pourquoi tu veux aller au cinéma chaque là-bas pourquoi tu veux aller au on Shorik Jan on a eu գրի հա մենակ երևի շփոթվել է pourquoi tu veux aller նունջան où չէ au cinéma pourquoi tu veux aller au cinéma merci Hélène pourquoi tu veux aller au cinéma շատ լավ է quand tu vas venir երբ ես գալու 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 հələ հիմա էդի գրեք quand tu vas venir բարև ամալիա ջան այո լալա ջան այդպես է գրվում quand tu vas venir այպես մանե ջան շատ լավ է բարև ձեզ հարգելի Հովանեսյան quand tu vas venir ապրի լալան ապրի անին ապրի մեր մկրտչյանը ապրի շողիկը շողջան մենակ venir-իդ մեջ n բաց ես թողել quand tu ճիշտ է ապրես այդ հարցական նշանը ճիշտ է quand tu vas partir երբ ես մեկնելու c'est vrai վայ երեխեք այ վայերին ուշադրություն չդարձրեցի տեսեք այնտեղ շողիկ ջան վայի վերջում էս կար նունե ջան quand tu vas venir ճիշտ ես գրել բայց վան մեր ալեբայնը այդի պետքա էս լինի վերջում անի ջան դու էլ էսը չես դրել վերջում ջանս ալեբայնա quand tu vas venir Թամարա ջան va quand je vais tu vas ես գնում եմ դու գնում ես Վան էսով է գրվում արդեն, չուի դեպքում էդի սովորել ենք, Ժասմին ջան դու էլ վայի դեպքում էս ավելացրու ջան վերջում, Quand tu veux venir ես գրել, Հովանեսյան ջան պետք է լինի, էդի առաջի դեմքով ես գրել, Quand tu vas venir, ապրես Ժասմին ջան, բայց որ նախադասությունը չալարես լրիվ գրել, շատ ավելի լավ կլինի, Արուսիկը ապրես Արուսիկ ջան Թամարան էլ ալարեց մի ալարեք այդ նախադասությունը ինչքան շատ գրեք հարցականներն էլ մի մոռացեք Լուսինե ջան va quand tu vas venir-ի վերջում մի հատ էս դիր Okay այդ quand tu vas venir-ն էլ իմացանք հիմա comment comment tu m'as trouvé comment tu m'as trouvé ինչպես ես ինձ գտել Comment tu m'as trouvé մի հատ էլ եմ ասում Comment համել դիկտե եղավ զգացիք համ դիկտե ենք անում համ բառերն ենք սովորում շատ լավ է Comment non
մեզ գոգ ջան, քանը բան սխալ ես գրել ջանս։ Բանի դու շատություն դարձու, քանը տենց չի գրվում։ Comment tu m'as trouvé։ Նայ, ման Մկրտչյան ջան, ստոպ, չէ, մանը տենց չեն գրում։ Comment tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ M apostrophe A, trouvé-ի վերջում էլ accent aigu։ Comment tu m'as trouvé, ապրես Անի ջան, ճիշտ ես գրել։ Անի Քրիստի ջան, ման էսի իմը չէ։ Մն ինձ ստորակետ A, trouvé-ի վերջում շեշտ։ Comment tu m'as trouvé։ Նուն ջան, M apostrophe A, trouvé-ի վերջում accent aigu։ Comment tu m'as trouvé։ Ինչպես ես ինձ գտել։ Պասեք ես գրեմ էլի մի հատ։ Որովհետև այդտեղ comment, նայեք հիմա ես էսից ես կբացատրեմ։ Չէ, լալա ջան, սխալ ես գրել։ Comment tu m'as trouvé։ Տեսեք, որովհետև comment tu m'as trouvé։ Voilà։ Նայեք Լուսնի ջան։ Trouvé-ն Հովանեսյան ջան, սխալ գրեցիր։ Voilà, որովհետև հիմա մի հատ բացատրեմ ձեզ, ճիշտ Արուսիկ ջան, ապրես։ Ճիշտ Ժասմին ջան, դու էլ ես ճիշտ գրել։ Հիմա որովհետև ես ձեզ բացատրեմ ինչի համար։ Tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ Tu as trouvé, երեխեք այդտեղ սխալ գրեցի, նայեք։ Թու ամոթ ինձի։ Comment, որտեղ աս մոռացա։ Tu m'as trouvé։ No, պասեք, այսենց պիտի լինի, մա trouvé։ Հիմա ես ձեզ էսի արագ կասեմ, բայց հետո մենք սրա վրա կմանրանանք։ Comment tu m'as trouvé, որովհետև, նայեք ասեմ, tu m'as trouvé նախադասությունը passé composé, անցյալ ժամանակով է։ Ու ուղիղ նախադասությունը, tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ Tu as trouvé, դու գտել ես, այսինքն passé composé երկրորդ դեմք, մն գալիս է միանում է ենթակայի ու բայի արանքը ու դառնում է tu m'as trouvé, դու ինձ գտել ես։ Հիմա հարցականի դեպքում այդ կոմանը որ գալիս է դիմաց է նախադասությունը շատ չի փոխվում ինքը։ Դառնում է ինչպես դու ինձ գտար, անցյալ ժամանակում ես գտել։ Comment tu m'as trouvé, voilà, այ ուղղակի որ խոսակցականի մեջ այդ սն չի լսվում, չեմ ուզում շատ կենտրոնանամ, բայց գրելուց ամեն դեպքում ճիշտ է իմացեք, էլի comment tu m'as trouvé։ Ես էլ իներցիայով սաղիտ ասեցի հա, բայց հեչել հա չէր։ Voilà, comment tu m'as trouvé։ Անուշ ջան, որ նայես, ես ընդեղ արդեն տակը գրել եմ։ Ճիշտ տարբերակը tu m'as-ի դեպքում ունենք as, comment tu m'as trouvé։ Լավ։ Այդ է տենց։ Հիմա հաջորդ հարցը Qui est là? Ով է այստեղ? Qui est là? Ով է այստեղ? Alors pourquoi-ով ինչ էինք ասել? Pourquoi tu veux aller au cinéma? Դուք մինչև գրեք qui est là, ես մի հատ էս նախադասությունները գրեմ։ Qui est là, ապրես Թամարա ջան, qui est là, ապրես Շողիկ ջան։ Quand tu vas venir. Ok. Comment tu m'as trouvé? Qui est là? Qui est là? Ok. Շատ լավ է։ Qui est là? Qui est là? Qui est là? Շատ լավ է։ Qui est là? Qui est là? Qui est là? Ապրեք։ Ով է այստեղ, շատ լավ է, ապրեք, qui est là, շատ ճիշտ է։ Quoi? Quoi-ով ինչ նախադասություն կարանք ասենք, ինչով։ Quoi? Ակե quoi-ով նախադասություն չեմ հիշում, ես ասպասեք կհիշեմ։ Qui est absent? Absent-ը սխալ ես գրել Մարիամ ջան, absent-ը մի հատ է գրում, մի հատ էլ է մյուսեով։ Qui est là? Ok. Մարիամիկ ջան, կարաս դու էլ գրես նախադասությունը։
Լավ եկեք կոմբիանով մի հատ նախադասություն ասեմ, մինչև քայով կհիշեմ։ Քելա, ապրես Թամարա ջան, ճիշտ է։ Combien? Combien ça coûte? Ինչ արժի սա? Combien ça coûte? Combien ça coûte? Ինչ է այստեղ կատարվում? Ինչ ես ուզում կատարվի, Թամարա ջան? Էդի քեսքի սպանա, քուան չի, էդ ինչը չի, ինչը պատահել է, այդ քուանը տեղ չենք կարող օգտագործել, քուա ինչ, qu'est-ce que tu veux, ինչ ես ուզում, non, մեր այդ ինչն էլ չի, քուա, c'est quoi ça, ouais, c'est quoi ça, combien ça coûte, ok, combien ça coûte, ok, շատ լավ է, qui a trouvé, ճիշտ Արուսիկ ջան, qui սա չէր, չէ, Արուսիկ, պասի չտեսա, պասի մի վարկյան Արուսիկ իջացնեմ, չէ, սա չէ, մենակ ա, qui a trouvé, ով է գտել, combien ça coûte, de quoi tu parles, ապրես, մանեն մեզի շատ լավ օրինակ ասեց, համել շատ լավ արտահայտություն է, որ ապրես մանեն ջան, շատ լավ արտահայտություն է, որը Quoi de neuf, voilà, ինչ նորություն ունենք, quoi de neuf, եկեք այս արտահայտությունները համել ֆիքսենք, իրանք շատ հաճախ հանդիպում են, ապրեն Թամարան ասել, դա չէ, Մարիամ Խաչատրյան, մեկ էլ մեր մանեն, quoi faire ce soir, voilà, ինչ անել այս երեկո, voilà, bon, բայց Մարիամի ասած մեկ էլ մանեի ասած մեր նախադասությունները, combien ça coûte, ապրես Թամարա ջան, պապից եմ, Քո պապից լենքան բանք սովորես, այդ նախադասությունները իրանք շատ հաճախ հանդիպող ու շատ օգտագործվող նախադասություններ են, օրինակ, quoi de neuf, մանե ջան, ով էր Մարիամներ գրե, Մարիամ ջան, մի հատ էլ գրի այդ նախադասությունը, quoi de neuf նշանակում է ինչ նորություն կա, բասեք էդի նշեմ, որ վիդեոյիս մեջ գրեմ, quoi de neuf, ինչ նորություն կա, կամ combien de jours, ouais, combien de jours, քանի օր, ok, combien de jours, պասի ուզում եմ գտնեմ Մարիամի ասածը, de quoi tu parles, voilà, de quoi tu parles, գրեմ մանեն գրել էր, de quoi tu parles, ինչի մասին ես խոսում, կարող ասենք ինչ որ մեկը ձեզ մի բան է խոսում, որը ձեր, ասենք, որը իրականությանը չի համապատասխանում, հա, կարակ ասեք de quoi tu parles, ինչի մասին ես խոսում, կամ ուղղակի quoi de neuf, այո Թամարա ջան, quoi de neuf, այո, հենց այդպես է գրվում, Թամարան էլ գրեց մի հատ, հիմա ովքեր որ նոր միացան մեզ, կարան Թամարայից վերցնեն, quoi de neuf, ինչ նորություն կա, ասենք, բայց այդ quoi de neuf տարբերակը, combien de personnes, հա, Արուսիկ ջան, այդպես էլ կարող ես ասել, քանի մարդ, Սոնետան մեզ միացավ, բարև Սոնա ջան, բարև Սոնա ջան, փոքրիկ ընդմիջում անենք, հիշեցնենք, որ մեր Սոնան վաղն ունի ուղիղ եթեր Instagram-ում, որտեղ կարող են մասնակցել մեր տաղանդավոր երեխաները եւ շահեն մրցանակներ, եւ արտակին կարող ենք միանալ Կիրակի օրերը լսելու իր հետաքրքիր հաղորդումները, de quoi tu parles, parli վերջում էս կա Թամարա ջան, quoi de neuf, ouais, quoi de neuf, ինչ նորություն կա, կամ de quoi tu parles, ինչի մասին ես խոսում, quoi qu'il soit, voilà, ինչ էլ որ լինի, այդ էլ մի էլի հարցականի հարցի ձև է, quoi de neuf, մեկ էլ de quoi tu parles կգրենք, voilà, էդի հերիքա quoi-ի համար, de quoi tu parles, voilà, էդ էլ, ինչ թվում է, Coupidon de neuf, լալա ջան, շատ ծիծաղալու է, բայց Coupidon de neuf արտահայտություն չունենք, բան, quoi de neuf պետք է լինի, երևի բաննա արել, bon, հիմա, ես այսօր ուզում եմ նաև, որ խոսենք վրա, մեջ, տակ, վերևում, ներքևում, այդ բառերի մասին, ուրեմն, սու, առաջին բառը, հա, պասեք, մինչև դրան ասնել է,
Պարզեին այդ հարցերը, հարցերի հետ կապված ոչ մի հարց, ոչ մի բան չունենք, մի հատ բութիկները, բշբշտիկները ուղարկեք, որ ես իմանամ, որ ամեն ինչ հասկանալի է, հասկացել եք ու ամեն ինչ լավ է ու գեղեցիկ։ Բայց միևնույն է, բան չի փոխում։ Սու, օքեյ, օքեյ։ Okay. Okay, շատ լավ է։ Չէ, ես մեկը տենց է չեմ սովորելու բան դնելը, ինչ են ասում, սմայլիկ դնելը, ուրեմն հետ իմաստ չունի։ Okay, վсё, եթե ամեն ինչ լավ է, մանեն էլ ասում է okay է, ուրեմն շատ լավ է։ Մինասյանն էլ լեզու է հանում։ Ապրես։ Okay. Так, լավ է։ Merci beaucoup pour intéressant leçon. Խնդրեմ Անուշ ջան, բայց չեն ասում, բայց վերջ մի խոսքով կարևորը merci beaucoup ներ, որ très touché։ Ու իսկականին շատ շնորհակալություն բոլորիդ այդ լավ ու ջերմ խոսքերի համար, թե անձնական նամակով, թե այսպես որ գրում եք, բայց եկեք չմոռանաք խնդրանքս, շատ եմ խնդրում ձեզ, Ծիրանի թեկուզ ասենք, որ շատ այս կողմ են կողմ չընկնենք, Ծիրանի մեր այդ բուջուրի կաֆիշան, որ ունենք, որ ամեն չորեք շաբթի ուրբաթ դաս ենք անում, խնդրում եմ դա վերցնեք էջից, ստորի անեք ձեր մոտ ու նշեք Ծիրանին, որ կարողանանք, ասենք ինչքան հնարավոր է շատ աբոնե ունենանք, որովհետև շատ աբոնե ունենալը մեզ թույլ կտա մեր բարեգործությունների մասին ավելի շատ մարդկանց տեղյակ պահել, ոչ թե որ մեզ գովան, այլ որ կարողանան մասնակցեն ու կարողանանք օգտակար լինենք Հայաստանին, որովհետև Հայաստանը մերն է, ինչքան էլ մենք դրսում ենք, միևնույն է, ինչքան էլ ֆրանսերեն սովորենք, միևնույն է, մենք հոգով մնում ենք հայ, հոգով մնում ենք հայ։ Ինձ թվում է բոլորդ էլ իմ հետ համաձայնեք, որ մենք շատ դժվար ու երբեք ֆրանսիացի հոգով չենք դառնա։ Միշտ այդ հայը մեր մեջ շատ ուժեղ ապրելու է, ու շատ ուժեղ ապրում է, ու ամեն դեպքում կցանկանամ, որ բոլորիս մեջ հայը միշտ ուժեղ մնա, ու չեմ ուզի, որ երբեք մեր երեխաները մոռանան հայերենը, չեմ ուզենա, որ երբեք լինի մի տուն, որ հանկարծ ոնց որ հիմա ունենք շատ մարդիկ, որ հայի երեխաներ են, բայց հայերեն մի բառ անգամ չգիտեմ, չեմ ուզի, որ այն խումբը, պատոկը, որ մենք ենք եկել, որ տենց բան անեն, որ հանկարծ հայերենը մոռանան, հայ լինելը մոռանան։ Voilà, հա լալա ջան, ռեկլամի րոպեներն են, ինչ անենք։ Պետք է ես էլ մի քիչ շունչ քաշեմ, որ կարողանամ անցնեմ առաջ։ Մեբո, էդ էլ է պետք, հարգելի Տիկին Երիցյան, շատ ներողություն։ Բոն, հիմա ուրեմն ժխտականի մասին խոսեցինք, հարցերի մասին խոսեցինք, Անի ջան, դու պիտի որ բոլորիցս լավ իմանաս, զգաս ու հասկանաս, թե ինչքան կարևոր է հայ մնալը։ Մերսի Թամարա ջան։ Բոն, ուրեմն ուզում եմ անցնենք առաջ, երեխեք ջան, գնացինք առաջ։ Ուրեմն այսօր սովորելու ենք հիմնականում հիմքը 3 բառն է, սու, sur, մեկ էլ dans, մեջը։ Ուրեմն սու ներքևում, տակը, լավ, sur վրա, dans մեջը։ Հիմա սու ներքևում, օրինակ, le stylo est sous le livre. Le stylo, le stylo est sous le livre. Tagna, sous le livre. Ok? Le stylo est sous le livre. Sous նշանակում տակը։ Սու, գրում եմ, սու։ Տակը։ Voilà.
Sous sur dans après Լուսինե ջան, բայց ոնց որ այն անգամ ես խնդրել էի, եկեք մինչև չասեմ մի գրեք sur վրա չեկավ արի գնացինք վալա եւ դան մեջը դան մեջը մեջ Ուրեմն sous տակը sur վրա եւ դան մեջը sous sur դան հիմա կազմում ենք նախադասություններ le stylo est sous le livre հալալա ջան բայց ես չէի խնդրել որ նախադասությունը գրեք այդ իմանա որ գիտեմ հալուսնե ջան pardon Sous sur dan. Oui, Արուսիկ ջան, ապրեք, ճիշտ է։ Sous-ի վերջում S կա, S-ը մոռացել ես Արուսիկ ջան, տես, sous-ն գրվում է S-O-U-S։ Ու դա շատ կարևոր է, որտեղ հիմա այն մյուս բառերը, որ սովորելու ենք, այդտեղ էդի շատ կարևոր դեր է խաղում։ Sous, sur, մեկ էլ դան։ Ուրեմն, էդի հասկացանք, sous-ն տակն է, sur-ը վրան է, դանը մեջն է։ Մի հատ նախադասություններ արագ ասեմ ու անցնենք առաջ le stylo est sous le livre le stylo est sur le livre Հարուսիկ ջան le stylo est dans le livre գրքի մեջ է նույն ասենք գրքով գրիչով այդ մեր երեք նախադասությունները կազմեցինք շողիկ ջան n սխալ ես գրել որովհետև n ES տեյա դառնում, այսինքն մեր օժանդակ n-ը, գիրքը, le stylo, ստիլոն էլ y-ով է գրվում համել շողիկ ջան, ուրեմն, le stylo est sous le livre, համանը ջան, le style չէ, le stylo est sur le livre, գրքի վրա է, le stylo est dans le livre, մեջն է, ուրեմն, sur papuk sur sous copit շատ copit չէ բայց copitոտ էլի sous le livre մեկ էլ dans մեջը այս դանը արտահայտելու համար քթի մեջ ենք արտահայտում ժողովուրդ ջան dans չենք ասում dans ասում ենք dans գրում ենք d a n s բայց արտահայտում ենք dans le livre Sous le livre, aïe, le stylo est sous le livre, le stylo est sur le livre, le stylo est dans le livre. Ok, շատ լավ է, նշանակում է, էդի գիտենք, լավ է, ճիշտ է։ Le stylo est sous le livre, շատ լավ է։ Le stylo est dans le livre. Oui, bravo. Էդի շատ լավ է, այդքանը ընտիր է։ Հիմա ես հիմա նայեք, ունենք մի հատ էլ սենց արտահայտություն Au-dessus, verrez-vous, au-dessus, au-dessous, ներքևում, au-dessus, verrez-vous, au-dessous, ներքևում, այսինքն, հիմա տեսեք, պասեք, մի հատ մի գրեք, մի հատ խնդրում եմ, որ ինձի լսեք, տեսեք, on, այդ մեր preposition-ն է, նաղդիրն է, dessus ինքը adverbe, որ գալի միացել են իրար, preposition-ն ու նաղդիրը, adverbe-ը, մագբայը, կազմել են իրար հետ բառակապակցություն, որ նշանակում է վերևում, au-dessus. Au-dessus de nous, il y a le ciel, մեր վերևում երկինքն է. Au-dessus de nous est le ciel, մեր վերևում երկինքն է. Love. Au-dessous de nous, au-dessous, c'est le voisin. Ներքևում հարևան կա։ Ասենք երեխեք են գալի ձեր տուն, աղմուկ են անում, ասում եք au-dessus il y a les voisins, au-dessous il y a les voisins, ներքևում հարևաններ կան, կամ au-dessus il y a les voisins, վերևում հարևաններ կան։ Նայած ասենք ինչ Նայած պատալոկին են խփում, առաստաղին են խփում աղմուկ անում, թե պատին են, գետնին են, հատակին են խփում։ Իհարկե կգրեմ անի ջան։
Գրում եմ, ուրեմն, բարև Անիջան, բայց արդեն վերջի վրա ես ոնց որ վրա հասել, բայց հազար բարի քեզ։ Ուրեմն ունենք au-dessus, au-dessus, երկու հատ օյով եկավ։ Նադարյան, Աննա, բարև, հազար պրիվետ քեզ։ Մեկ էլ ունենք au-dessous։ Իրանք միշտ գրվում են գծիկով։ Այս սրանք գրվում են գծիկով։ Նայեք, հիմա ձեզ մի հատ ցենց բան ասեմ։ Հա, մի հատ կարևոր բան ասեմ։ Երբ որ մենք նախադասություն ենք կազմում, մենք ունենք ընտրության հնարավորություն, օգտագործենք sun, օգտագործենք sur-ը, թե օգտագործենք au-dessus, վա երկուսն էլ նույնն եմ գրել, au-dessus եմ գրել երկուսն էլ, au-dessous, տեսեք, այն մեկս, երկուսն էլ նույնն էի գրել, երեխեք խփեցի բանի վրա, au-dessous, վալա, հա, երկուսն էլ, չէ, նույն ձևը չի գրվում, Մերի ջան, ես եմ սխալ գրել, հա, տեսա, ուղեցի, au-dessous, գծիկով մեջտեղը, գծիկս չկարողացա դնեմ, ուրեմն ունենք, au-dessous, ուրեմն նախադասությունը կազմելու ժամանակ, ունենք հնարավորություն, ասենք sous կամ au-dessous, ունենք հնարավորություն ասելու sur կամ au-dessus, բայց ուշադրություն, եթե մենք հանկարծ նախադասությունը կազմում ենք, ասում ենք sur, նշանակում է ու ես գրել, Արուսիկ ջան, ույա, եթե մենք նախադասության մեջ օգտագործում ենք sur-ը, ուրեմն sur-ից հետո միշտ պետք է լինի ինչ-որ գոյական, այսինքն, ոնց որ նոր կազմեցինք նախադասություն, տեսեք, ասենք, ու է le stylo, որտեղ է գրիչը, քանի որ հարցնել ենք սովորել արդեն, են էլ գիտենք ինչա, ու է le stylo, որտեղ է գրիչը, պատասխանը լինում է le stylo est sur la table, sur le livre, գրիչը բանի վրա է, գրքի վրա է, այսինքն մենք չենք կարա ասենք le stylo est sur, պատկերացրեցիք, բայց բանի sur-ից հետո պետք է պարտադիր դնենք, բայց au-dessus մեկ էլ au-dessous-ի դեպքում պարտավոր չենք, il est sur la grande table, հա, նա մեծ սեղանի վրա է, այո, Թամարա ջան, իսկ au-dessus-ի դեպքում արդեն պարտադիր չի, որ շարունակենք, կուզենք կշարունակենք, կուզենք չենք շարունակի, լավ, նույնը ոնց որ ասենք au-dessus de la table, il est au-dessus, պատկերացրեցիք, նա il est au-dessus, նա վերևում է, մենք ես չենք կար ասենք il est sur, նա վերև, բայց կարող ենք ասենք il est au-dessus, նա վերևում է, բնականաբար այստեղ խոսքը այդքան գրիչին չէր վերաբերվում, գրիչի դեպքում էլ կարանք օգտագործենք, այնց չի, որ չենք կարա օգտագործենք գրիչի դեպքում, պատկերացրեցիք, կարանք ասենք le stylo est au-dessus du livre, բանի գրիչը գրքի վրա է, ուղղակի սենց մի հատ պուճուրիկ նյուանս բացատրեմ ձեզ, sur-ի դեպքում, միշտ ինչ-որ հպում կա վրայից, հպում կա գոյականի հետ, բայց au-dessus-ի դեպքում այդ հպումը պարտադիր չի, հպումը աներևույթ է, վերևում, au-dessus de nous, մեր վերևում, այսինքն այդ sur-ի դեպքում դա չենք ասում էլի, il est sur nous, նա մեր վրա է, եթե ասենք, կարանք ասենք արտահայտություն, օրինակ, sur-ով կարանք արտահայտություն անենք, il joue sur mes nerfs, ներվերիս վրա, բայց այդեղ արդեն ներվերիս վրա խաղում է, ազդում է, il joue sur mes nerfs, ներվերիս վրա, ազդում է, բայց էդի փոխաբերական իմաստով արդեն նախադասությունն է, այս sur-ի դեպքում մեր
ավելի երեխեք ժամանակը լրանում է, մեզ մնաց 27 վայրկյան, դուրս եմ գալիս, ներս մտնեմ, հանդիպում ենք ընդամենը մի քանի վայրկյանից առայժմիկ։